Դանիական կողմի խնդրանքով Արարատ Միրզոյանը ներկայացրել է անկախությունից ի վեր Հայաստանի անցած ճանապարհը։ Նաև Թավշյա հեղափոխությունից ու 2018 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո երկրում տեղի ունեցած փոփոխությունները։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի որդեգրած ժողովրդավարական փոփոխությունների օրակարգին, քննարկվել է ընտրական օրենսգրքի և կուսակցությունների մասին օրենքի բարեփոխումների շուրջ եվրոպական տարբեր կառույցների հետ համագործակցության շրջանակը։ Դանիայի խորհրդարանի խոսնակը պատրաստակամություն է հայտնել սատարել Հայաստանի խորհրդարանին ժողովրդավարական ձեռքբերումները բոլոր բնագավառներում կոնսոլիդացնելու գործում։ Արարատ Միրզոյանը հատուկ ընդգծել է. Նման մակարդակով սա Հայաստանի ազգային ժողովի նախագահի առաջին պաշտոնական այցն է Դանիայի թագավորություն։ Նա հույս է հայտնել, որ այսպիսով նոր հնարավորություններ կբացվեն երկու օրենսդիր մարմինների միջև փորձի փոխանակման և միջազգային խորհրդարանական կազմակերպություններում սերտ փոխհամագործակցության։ Արարատ Միրզոյանը նաև իր երախտիքի խոսքն է հայտնել Դանիայի խորհրդարանի կողմից Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը վավերացնելու և ներպետական ընթացակարգերն ավարտելու մասին Եվրոպական խորհրդի գլխավոր քարտուղարությանը պաշտոնապես տեղեկացնելու համար։ Դանիայի խորհրդարանի խոսնակի խնդրանքով Միրզոյանը ներկայացրել է նաև Հայաստանի ներքաղաքական օրակարգի հարցեր, այդ թվում ապրիլի 5-ին կայանալիք հանրաքվեի և սահմանադրական դատարանի շուրջ ընթացող գործընթացները, խոսել սահմանադրության փոփոխության անհրաժեշտության մասին, որպես Հայաստանում ընթացող դատաիրավական, տնտեսական բարեփոխումների հաջողության հասնելու գրավական։ Անդրադարձ է կատարվել նաև տարածաշրջանային անվտանգության խնդիրների լայն շրջանակի, այդ թվում Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է նաև Դանիայի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բերթել Հարդերի, Եվրոպական հարցերով հանձնաժողովի նախագահ Եվա Կիեր Հանսենի և արտաքին քաղաքականության հանձնաժողովի պատգամավորների հետ։ Պատգամավորների խնդրանքով նրանց է ներկայացվել Հայաստանում սկիզբ առած բարեփոխումներն ու Թավշյա հեղափոխությունից հետո արձանագրված ձեռքբերումները։ Ազգային ժողովի նախագահ Միրզոյանը տեղեկություններ է տրամադրել նաև Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի վերաբերյալ, վերահաստատելով Հայաստանի հանձնարարությունը այն բացառապես խաղաղ ճանապարհով լուծելու ուղղությամբ։ Դանիական կողմը մեծ հետաքրքրություն է ցուցաբերել Հայաստան-Եվրամիություն համագործակցության և դրա զարգացման հեռանկարների հանդեպ։ Արարատ Միրզոյանն ընդգծել է, որ Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը հանդիսանում է երկկողմ համագործակցության իրավական հիմքը, նշելով, հայկական կողմն արդեն իսկ ներկայացրել է դրա իրագործման ճանապարհային քարտեզը և ակնկալում է, որ Դանիան իր գործունեությունը կբերի այդ փաստաթղթում արտացոլված բոլոր ոլորտներում։ Դանիայի խորհրդարանի խոսնակ Հենրիկ Դամ Քրիստիանսենի ուղեկցությամբ Արարատ Միրզոյանն այցելել է նաև Ամալիենբորգի թագավորական պալատ, որտեղ նրան ընդունել է Դանիայի թագուհի Մարգրետ II-ը։ Նորին մեծության հետ զրույցում Հայաստանի խորհրդարանի նախագահն ընդգծել է երկու ժողովրդների միջև պատմական բարեկամական կապերի կարևորությունը և հույս հայտնել, որ դրանք խորանան։ Մարգրետ II-ը, կարևորելով Հայաստանից նման բարձր մակարդակի պատվիրակության ժամանումը, հույս է հայտնել, որ այցելուրջ հիմք կհանդիսանա երկու ժողովրդների միջև կապերի հետագա խորացման, մշակութային փոխանակումների և շփումների ակտիվացման համար։ Տիգրան Ավետիսյան, Լուրեր։